իրավաբանական դաշտում կան դատեր, որը արդեն մեկը դգախնիկ չի, ուրբաթորով ֆայլը դինվել է դատարանում, Washington DC-ում, Արցախի կողմից, եւ դատվում է ամերիկյան կամպանիա դրոնի մասերը կառուցելու եւ մատակարելու Թուրքիայի համար։ Եվ մենք ունենք մի քանի այդպես տարբեր պլաններ, որ մենք պետք է պատասխանատվության բերենք այն մարդկանց, որ աջակցում են թուրքերին, աջակցում են ադրբեջանցիներին ու տերրորիստներին, իրանք նախամտածելով ու հասկանալով, որ իրանց տված սերվիզը, ծառայությունը անմեղ կյանք է ու վերցնելու, իրանք սպանելու են անմեղ երեխու, անմեղ քաղաքացու։ Իրանք դա գիտակցում են ու անում են, իրանք պատահական չեն անում։ Եվ ափսոս, որ անգլերենով մի ուրիշ տեղ կասեմ, բայց այդ մարդկանց, իրանք չեն մոռանվել մեր կողմից, իրավաբանների կողմից, մենք գիտենք իրանք ովքեր են, ու ես իրանց ուզում եմ ասել, որ մենք, որ իրանց պատասխանատվության բերենք, դա չի լինելու ինչ-որ աբստրակտ ձևով, որ պետությունը լինելու, դա նույնիսկ լինելու է անձնական շատ, չեք պատկերացնում մեր հայրաբանական միության վիշտը, մենք ամենաառավոտ շնչում ենք, ցավակցում ենք մեր հայրենակիցներին, որ կորցրել են եղբայր, հայր, ու փորձում ենք արտաշնչենք ոչագործների վրա։ Մենք հույսով եմ, որ ես իմ նպատակներին կհասնեմ ստեղ, հույսով եմ, որ մեր հայ ժողովուրդը ապահով կլինի, խաղաղ կլինի, կոչ եմ անում բոլոր հայերին, որ որևէ մի անգամ իմ հետ բաժակաճառի են նստել ու խմել են հայ ազգի կենացը, հայ ժողովրդի կենացը, գան Հայաստան, գան Երևան ու փորձեն իրենց լուման դնեն։ Ու շնորհակալություն եմ հայտնում են հայերին ու հայ ժողովուրդներին, որ հայերին աջակցում են հիմա։ Արցախի Հանրապետությունը ճանաչումը մեր համար շատ կարևոր է։ Երեք նպատակ ունենք, ուզում ենք, որ Արցախի շուտ ճանաչվի, ու աշխատում ենք այդ բնագավառներում, որ հասնենք մեր նպատակին։ Արցախի ճանաչումը կտա մեզ հաստատում, որ մենք ունենք վերջնական սահմաններ, մենք ունենք երկիր, որ Արցախի ժողովուրդը կարող է ապրել այդ երկրին, ու ունենք հաստատ բանակ սահմաններ, եւ եթե ներխուժում է լինում, մենք կարող ենք հասկանանք, ոչ թե մեր ներեթիվը հիմա մեր ոնց որ պատմությունը անորոշ տերիտորիաների, ինչ-որ տարածքների հարցեր են բարձրացնում ազերիները, եւ այդ ժամանակ, որ ճանաչումը լինի, մեր ժողովուրդը ոնց որ կարող է հաստատվի այդ սահմաններում, կիմանանք մեր երկիրը որն է, Արցախը որն է, ու մեր հարաբերությունները կսկսենք վերակառուցել, երկիրը կսկսենք վերակառուցել։